Բարև սիրելի հայրենակիցներ, գիտեմ տեսքս այնպեսին չի, որ կարելի բայց ինչևէ փորձեմ ներկայացնել, թե ինչ էր կատարվել ուրեմն այսօր Վիեն Վալանս ճանապարհին, դա Լիոն քաղաքին մոտ է, հա, Ֆրանսիայի, ուրեմն հավաքվել էինք մոտ 350-400 մաքսիմում ժողովուրդ, մտածել էինք, որ առավոտը պիտի օդողուտ փակենք, ցուցանենք, այդպես էլ եղավ, հավաքվեցինք խաղացույցի, հավատացեք, որ մեքենաները կանգնեցին, նույնիսկ վարորդներ կային, որ դուրս եկան, սուրճ խմեցին, ֆրանսիացիներ, արաբներ, ասենք ոչ մի խոչընդոտ, ոչ մեկ մեզ ուրեմն չէր անհանգստացնում, մենք էլ հասկացել էին իրենք ինչ է կատարվում, կանգնած նայում էին մեզ. Ինչքան ասեմ, երևի մի 30 րոպե, եթե ոչ ավել, ցույցը տեղի էր ունենում, ուրեմն դեռ ոստիկանությունը չկար, սպասում էին, իրենք մեքենաների մեջ խցանված էր, ուրեմն ոստիկանության մեքենան խցանումներ էր, բայց իրենք մեզ նկատում էին, որտեղ ենք. Մի խոսքով, ուրեմն մեջքով կանգնած էի ես, ժողովուրդը դրոշներով հաղթանակ են գոռում, մեր Արցախի ուրեմն անկախությունն էինք գոռում ֆրանսերենով, մի խոսքով, ոնց որ լինում է մնացած ցույցերում, ու այդ հակառակ մյուս ճանապարից, դեպի Լիոն գնացող ճանապարի ուրեմն մեքենաներից, որովհետև իրենք պատերից թռան, ուրեմն այդ ճանապարից թռան ուղիղ ուրեմն մեր ճանապարհը, որովհետև երկկողմանի էր, իմ մեջքի հետևից, ուրեմն մի քանի մետր, երևի մի 10-15 մետր հեռավորությամբ, իրանք մի անգամից դուրս եկան, մի 5 հոգի կլինեին հաստատ, ու հարձակվեցին մեր ժողովրդի վրա մի անգամից, մուրճերով, դանակներով, լոմերով, ուրեմն ծառի հաստ ճյուղերով, ես չգիտեմ ինչ զենք ունեին, բայց հաստատ ես դրանք տեսել եմ, ու շատ շատերը մեր երեխաները, բոլորը, մեծերը, երեխասել էր մեզ հետ, մեծ ստրեսի մեջ է հիմա, մի անգամից սկսեցին ուրեմն այդ վիճակն էր. Ես մի բան կասեմ, ժողովուրդ ջան, իրենց հեռախոսը մնաց ուրեմն գետին ընկած, մեր հայերն էին վերցրել, և հետ ընթացքում ոստիկանությունը, երբ որ եկավ, այդ հեռախոսը տվեցինք, մուրճերը իրենք տեսան, որտեղ մուրճերը գցած էին, բնականաբար հայերը հետ չեն մնացել, դրանց լավ ծեծի են ենթարկել, բայց մուրճերը, դանակները, նույնպես այդ փայտերը, ջարդված փայտերը և հեռախոսը մնացել էր, երկու հեռախոս էր, եթե չեմ սխալվում, որտեղ ես երկուսն էլ տեսա, ջարդված էին հեռախոսները, բայց աշխատում էր, էկրանի վրա Էրդովանի նկարն էր դրոշով, ու մեջը բավականին ինֆորմացիա կար, ոնց ես հասկացա, ուրեմն նրանք նույնիսկ ֆրանսերեն շատ քիչ էին, չէին էլ խոսում, կարելի ասել, խաղաղ, ուրեմն այստեղ Ֆրանսիայի ապրող հաստատ ինձ թվում է նրանք կապեր ունեին Թուրքիայի հետ, և դա պատրաստված էր, այդ ամբողջը հատուկ պատրաստել էին, մի գուցե և մեր էջերից, մի գուցե մեզ հետ ապնդել էին, մի գուցե չգիտեմ, չեմ կարող կապել ինչ-որ բանի մետ, բայց հաստատ գիտեմ, որ նրանք Ֆրանսիայի, ես կասեմ Եվրոպայի, ուրեմն թուրքերից չէին, հաստատ, հաստատ 100% եմ ասում ձեզ, դա ոստիկաններն էլ շատ լավ հասկացան, այդ հեռախոսներ վերցրեցին, ուրեմն իրենք սկզբից ոստիկանները ոգևորված էին, որ ինչ է կատարվում, ով է մեղավոր, բայց երբ որ այդ ամենը տեսան, վերցրեցին, մեզ էլ հանգստացրեցին, խնդրեցին, հորդորեցին, որ գնանք մեր տներով, շատ լավ ապահովեցին, ուղաթիր էին կանչում, որ այդ մեր երիտասարդին տանեն հիվանդանոց, որտեղ մեր երիտասարդը շատ ծանր իրավիճակում էր, շատ ինքնագիտակցությունը կորցրել էր, գլուխը երկու գլուխ էր դարել, ես չեմ կարող ուղղակի դա ձեզ ասել, որ դուք ինչ-որ պատկերացում տաք, անմեղ տեղը ոչ մեկ, ոչ մի բան չի արել, խաղաղ, նորմալ, բոլորս դրոշները, ձեռքները, մենք ունենք
մոտավորապես եթե չեմ շփոթում 10 վիրավոր, այդտեղ կար նույնիսկ անչափահաս երեխա, եթե չեմ սխալվում կին էլ կար, որովհետև ձեռքը բռնած էր, ինքը ձայն չէր հանում, բայց փորը ձեռքը, չգիտեմ, փորներ, ձեռքներ, ինչներ վիրավոր, մեր տղաներից ձեռքերն էր լրիվ արուն, որտեղ դանակը որ բռնել էին, ձեռքերն էր ճղվել, մի խոսքով ժողովուրդ ջան, ահա որ իրավիճակ էր, սա պիտի Եվրոպան տեսնի, սա պիտի Էմանուել Մակրոն իմանա, պիտի արթնանան բոլոր հայերը, մեր Եվրոպայի, Հայաստանի, չգիտեմ, Ամերիկայի, աշխարի բոլոր հայերը պիտի իմանան, ինչ էր կատարվում այսօր այստեղ, և Եվրոպան ինքը պիտի իմանա, ինչ էր կատարվում, Ամերիկան պիտի տեսնի, ինչ է կատարվում այսօր այստեղ, որ վաղնել այնտեղ է կատարվելու, սա խաղաղ թուրք ժողովուրդը չէր, հաստատ վստահ ասում եմ ձեզ, սա պատրաստված ուրեմն մարդիկ էին, որոնք գիտեին ցույցի տեղը, վայրը, ժամը. Այսքան բան կասեմ, հիմա բոլորը իրենց մեքենաներով արդեն իրենց տներն են գնում, մոտավորապես 2 ժամ մեքենաների պիկն է, այդ օդողոտը հիմա չի գործում, մի խոսքով, հետո նորից երևի լայվ կմտնեմ, այնքան եմ լացել աչքերս, չգիտեմ, ժողովուրդ ջան, վախից, երեխաս ինձ հետ էր փոքր 8 տարեկան, աղջիկ երեխաս, ոստիկանները քարացել էին ինձ, որտեվ տեսան ինչ է կատարվում, իրանք այն ժամանակ հասան, երբ որ մեր ուրեմն այդ բուրջերը ընկած էր իրենց, մեր հայ այդ տենց վիրավոր, մենք բոլորս թափայց այդ ժողովրդի վրա մեր վիրավորների, այնտեղի ժողովուրդն էլ ֆրանսիացիները խոսում էին ոստիկանների հետ, որ մենք ներկա ենք եղել, այս մարդիկ ոչ մի վատ բան չեն արել, ոչ մեկին չեն վիրավորել, ոչ մեկին չեն խփել, ոչ մեկի վրա ձեռք չեն բարձրացրել, այնտեղից եկողները եղել են 5 հոգի, դանակներով, մուրճերով, զենքերով. Այսօր համենայն դեպս չգիտեմ ում կյանքը ոնց, բայց մերը հաստատ վտանգված է, ոստիկանները մեզ հետո կապ կպահեն, այսքանը կարող եմ ասել. Ցավում եմ կատարվածի համար, իմ հայազգիս համար, իմ Հայաստանից և Արցախից համար, մեր այստեղի հայերի համար, ցավում եմ շատ, բայց այս հարցին լուծում պիտի դրվի, այս հարցը լուծում է պահանջում, այս հարցը լուծում է պահանջում, վաղը բոլորը հասկացան, թե արաբները, թե ֆրանսիացիները, թե այլ ազգի ժողովուրդը, որ այստեղ տերորը կա, և սա հենց գալիս է Թուրքիայից, այստեղ ուրեմն տերորիստական խմբեր կան, հավատացեք, վստահ եմ, նրանք հենց այնտեղից էլ ուղերձված եկել էին, այդքան բան, տեսնում եմ։